Մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցում եմ արդարադատության նախարար Տիկին Գալյանին։ Տիկին Գալյանը չնայած վերջերս եք նշանակվել արդարադատության նախարար, այնուամենայնիվ հասցրել եք որոշ փոփոխություններ իրականացնել։ Օրեր առաջ մենք մասնակցել ենք ժողովրդավարության ֆորումին, որին ներկա է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը, ես, դուք եւ այլ գործընկերներ օրենսդիրից եւ գործադիրից։ Եվ իսկապես ժողովրդավարությանը զուգահեռ շատ կարևորում էր արդարությունն ու արդարադատությունը որպես ժողովրդավարության սկզբունքները, որակները եւ բաղադրիչները ցեմենտող հատկություն։ Հիմա հարցս ձեր ոլորտից է, քաղաքացիների հետ ընդունելության ժամանակ մոտ 2 քաղաքացի խնդիր եմ բարձրացել եւ ես ծանոթացել եմ նրանց ներկայացրած փաստաթղթերի հետ։ Խնդիրը հետեւյալն է, Տիկին Գալյան, կա անշարժույթի հետ խնդիր եւ կա դատարանի հստակ վճիռ, բայց ամիսներ շարունակ դատարանի վճիռը ի կատար չի ածվում։ Այս դեպքում ինչ պետք է անի քաղաքացին եւ երկրորդը ցանկանում եմ իմանալ, Տիկին Գալյան, արդյոք նախարարությունում կա քննարկում վերանայելու կամ փոփոխելու սնանկության մասին օրենքը, որովհետև այս օրենքը որոշ դեպքերում խնդիրներ լուծելու համար ավելի այլ խնդիրներ է առաջացնում, մասնավորապես տուժում են աշխատողները եւ վնասվում են նրանց աշխատանքային իրավունքները։ Հարցին կպատասխանի արդարադատության նախարար Սրփուհի Գալյանը։ Համեցեք Տիկին նախարար։ Շնորհակալություն, վերջին հարցից սկսեմ, սնանկության գործընթացի հետ կապված օրենսդրությունը ամբողջովին լրամշակման ընթացակարգով է այս պահին անցնում։ Մենք ունենալու ենք սնանկության վարույթի հետ կապված նոր օրենսդրություն, որը սահմանափակ հնարավորություններ է նախատեսելու սնանկության դիմելու հետ կապված։ Սա նշանակում է, որ ավելի խստացվելու են փաստաթղթեր ներկայացնելու պահանջները, որպեսզի մենք ապահովագրված լինենք կամ կարողանանք հավակնել ապահովագրված լինել կեղծ կամ կանխամտածված սնանկություններից։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, ապա ներողություն եմ խնդրում, բայց հարցն ինձ համար абստրակտ հնչեց։ Եթե կոնկրետ քաղաքացիների հետ կապված իրավիճակի մասին է խոսքը, չեմ կարող այս ամբիոնից պատասխանել։ Խնդրում եմ արձագանքի ժամանակ ավելի կոնկրետացնել, խնդիրը վերաբերում է արդյոք դատարանի կողմից գույքը բռնագանձելուն կամ ինչ որ այլ ֆիզիկական անձի օգտին որոշում կատարելուն եւ ինչու չի կարողանում դա իրականացվել հարկադիր կատարումն ապահովող ծառայության կողմից։ Ես կարող եմ ենթադրել, օրինակ, որ գուցե դա անձի վերջին բնակարանն է, որի օտարման արգելք ունենք, եթե դրա գումարային շեմը չի գերազանցում այս պահի դրությամբ 4.9 միլիոն ՀՀ դրամը, բայց եթե ավելի կոնկրետացնեք հարցադրումը, ավելի կոնկրետ կպատասխանեմ ձեր հարցին։ Համեցեք, արձագանք։ Շնորհակալ եմ պատասխանի համար, Տիկին Գալյան, եթե դեմ չեք, ես ձեզ գրությունով ուղարկեմ, որովհետև փաստաթղթերը իմ ձեռքի տակ են, կարծում եմ ավելի հստակ կդառնա ձեր համար, որովհետև իսկապես շատ երբեմն անգամ դատական process-ից հետո դժվար երկարատև իրականում դատարանը ունի վճիռ, բայց այդ վճիռը էլի չի կատարվում, այսինքն քաղաքացին իր խնդրի հետ էլի մնում է մենակ, որ այնքան էլ ճիշտ չէ, ինչ վերաբերում է սնանկության մասին օրենքին, ապա կարծում եմ, որ նախ ողջունում եմ դա, որովհետև ես տևական ժամանակ է նաև դուք գիտեք, որ զբաղվում եմ Հրազդանի ցեմենտի գործարանի սնանկության հետ կապված հարցերով եւ ցանկանում եմ նաև այստեղից ասել, որ նախկին օրենքը պարզապես չի գործարկվում եւ եթե սնանկության կառավարիչը 27 միլիոն եւ ավելի դրամ աշխատավարձ է ստանում ոչ մի բան չանելու համար, ապա նրա շահագրգռվածությունը այս դեպքում կորում է։ Շատ ուրախ եմ, որ փաստաթղթերի ընդունման հետ կապված ավելի այսպես ասենք մի քիչ բարդացրել եք ընդունելը, որովհետև դարձյալ քաղաքացիների հետ հանդիպումներից հետո պարզ է դառնում, որ երբ գործատուն ունենում է որոշակի աշխատավարձի հետ կապված խնդիրներ աշխատակիցների հետ, ապա դիմում է սնանկության։ Այս դեպքում արդեն կարծես խնդիրը մերն է դառնում, որովհետև ոտնահարում են քաղաքացիների աշխատանքային իրավունքները, մարդիկ տարիներով աշխատավարձ չեն ստանում։ Շատ լավ, շնորհակալություն, կսպասենք գրավոր դիմումին, որպեսզի կարողանանք ավելի կոնկրետ արձագանքել։ Շնորհակալություն, Ալխաս Ղազարյան։